Սամվել Կարապետյանի ծնունդին գնալու եք։ Ճիշտն ասած, նախատեսում ենք շնորհավորել, դեռ կտեսնենք։ Իսկ ինչ եք տանելու նվեր։ Ճիշտն ասած, ինչքան գիտեմ, Կարապետյանները առհասարակ նվերներ ստանալ չեն սիրում, այնպես որ դժվար հարց եք տալիս։ Դատարկ ձեռով, բայց ծնունդ է։ Մեծ սրտով։ Մեծ սրտով, այո։ Մենք թիմով բնականաբար շնորհավորելու ենք մեր առաջնորդին, բայց ինչ վերաբերում է ծննդին գնալ եւ այլն, դա արդեն մեր ներքին որոշումն է, մեր ներքին թիմային կազմակերպչական հարցն է եւ կարծում եմ հրապարակման ենթակա չէ։ Բայց Նվերներն էլ չեք։ օգտվելով, տիկին Ջեբեջյան, այս հնարավորությունից եւս մեկ անգամ շնորհավորում եմ պարոն Կարապետյանին, ազգային մեծ բարերար, քաղաքական առաջնորդ, որի հետ հաստատ ուժեղ Հայաստան ունենալու ենք։ Շնորհակալություն։ Պարոն Մնացականյան, դուք գնալու եք Սամվել Կարապետյանի ծնունդին։ Ինչ ծնունդ։ Այսօր ծնունդ։ Դեռ չեմ որոշել, չգիտեմ ճիշտն ասած։ Գիտեք, 61-ամյակն է։ 61-ամյակը գիտեմ, որ այսօր է, բայց այսօր ծնունդի չեմ գնալու։ Սամվել Կարապետյանի ծնունդին։ Իսկ սա աշխատանքի հետ ինչ կապ ունի։ Շնորհավորել որ ազգային ժողովում շնորհավորել եք, ուզում ենք հասկանալ։ Անպայման շնորհավորելու ենք։ Բայց դատարկ ձեռքով թե նվերներով։ Ռոմը չտաս։ Եկեք սա թողնենք։ Սա չքննարկենք, որովհետև աշխատանքից դուրս է։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ պարոն Կարապետյանը ինքն է որոշում, թե ովքեր պետք է մասնակցեն իր ծննդյան տոնին։ Կարծում եմ, որ դա ընդհանրապես ծննդյան տոնը դա ընտանեկան իրադարձություն է եւ որպես կանոն տենց բան չկա։ Ես մանավանդ որ պարոն Կարապետյանի կարգավիճակը նաեւ հիմա տնային կալանքի ռեժիմ է, ես կարծում եմ ինքը պետք է որոշի։ Եթե հրավեր ունենանք, մեծ սիրով կմասնակցենք, բնականաբար։ Անկախ ֆիզիկապես մասնակցելուց, ես այսօր եմ գրառում արել եւ մեծ ոգևորությամբ շնորհավորել եմ պարոն Կարապետյանին որպես մեծ հայի, մեծ գործչի, մեր ժողովրդի սերը, վստահությունը, հարգանքը վայելող գործչի եւ անկախ դրանից դա իրեն մենք այդ օրը ֆիզիկապես ասելու հնարավորություն կունենանք թե չէ, միևնույնն է մենք դա կարող ենք ասենք նաև իր այլ օրերին, ոչ միայն ծննդյան օրվա առիթով։ Անկեղծ ասած, անակնկալ հարց եք տալիս, երևի թե քանի որ ընդհանուր մեր գործունեությանը չի վերաբերում, եկեք ձեռնպահ մնամ հարցին պատասխանելուց, բայց հիշեցման կարգով տեսակցությունների սահմանափակում որպես այդպիսին առկա չէ։ Հետևաբար, եթե մասնակցելուց լինեի, տենց խնդիր չի գործում։ Չնայած նրան այն ժամանակ որպես պաշտպան այսպես թե այնպես խնդիր չկար, բայց այս դեպքում է նման սահմանափակում չկա։ Շնորհակալ։ Հրավիրի որ մասնակցի։ Շնորհակալ եմ։ Առայժմ որոշում չունենք, ճիշտ ասած չգիտեմ։ Տեխնիկական խնդիր է, ոնց կորոշի խմբակցությունը, տենց կանենք։ Իսկ թիմով տենց դեռ չկա որ։ Բնականաբար հաշվի առնելով, որ պարոն Կարապետյանը տնային կալանքի տակ է, որոշակի խնդիրներ կան տեխնիկական բնույթի, պետք է համաձայնեցնենք հավանաբար։ Մեծ սիրով կգնայի։ Արգելք չկա։ Բնականաբար իր այդ մինչև չհամաձայնեցնենք, չենք կարող տենց ուղղակի վեր կենալ գնալ, բայց մեծ սիրով բնականաբար իհարկե մեր առաջ։ Ինչ եք նվեր տանել որ գնաք։ Դա մի քիչ անձնական բնույթի հարց է, չեմ կարող պատասխանել ցավոք։ Դուք գնալու եք Սամվել Կարապետյանի ծնունդին այսօր։ Չէ։ Չունենք այս պահին։ Այո։ Բայց միանշանակ շնորհավորում ենք, վստահ եմ պարոն Կարապետյանը արժանի չի այս ամեն ինչին, բայց սա էլ կանցնի, գնալ չգնալու մասով է, դրանով չի որոշվում մեր հարգանքը, եթե կարիք լինի, միանշանակ կգնանք, այսօր չգնանք, վաղն ենք գնալու, վաղը չգնանք, մյուս օր կգնանք, այնպես որ վստահ եմ, բայց միանշանակ է նաև պարոն Կարապետյանը մեզ սպասում է։ Իսկ ինչ նվեր եք տանել։ Դե անպատե։ Մեր կատարված աշխատանքի մասին հաշվետվությունը։ Դուք նյութական նկատի ունեք։ Չէ, այս պահին մի քիչ շատ բան հարց է։ Շատ անձնական։ Այո։ Ոչ, չեմ գնալու։ Չենք մասնակցում։ Չկա նման որոշում։ Ինչքան որ գիտեմ, մեր ղեկավարը ծնունդի առումով անցկացնելու այդքան սիրահար չի, հետևաբար նման պլաններ չունեմ։ Նվեր էլ չեք ուղարկել։ Նվեր առհասարակ կարծում եմ Կարապետյան Սամվելը նվերի առումով չունի որևէ հետաքրքրություն, բայց ես կարծում եմ մեր թիմի նվերը կլինի այն, որ մեր աշխատանքով, մեր գործունեությամբ, մեր ժողովրդի համար արած գործերով նվեր անենք ամբողջ հասարակությանը։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Պարոն Ղազարյան, դուք գնալու եք ծնունդին Սամվել Կարապետյանի։ Դուք, այսինքն, Ես տեղյակ չեմ, որ ծննդա լինելու, դուք տեղյակ եք։ 61-ամյակը չէ՞ այսօր։ Հա, ես հրավեր չեմ ստացել։ Հա, հրավեր չեք ստացել։ Հա։ Որ ստանաք կգնաք։ Միանշանակ, բայց կարծում եմ չի լինելու այդպիսի ծնունդ, ուղղակի ամեն մեկս մեր ձևով, այսպես ասած, շնորհավորելու ենք։ Այո։ Ես շատ եմ Ինչ առումով։ Վերջին ասած մեր ձևովը տեսանք ինչ է։ Հա, դրա համար էլ տանեն նստածն պատրաստ ենք։ Չնայած որ այնպես չի, որ չենք սպասում այդպիսի բաների, բայց ամեն դեպքում։ Չէ, չկա որևէ կազմակերպված ծնունդ, ես համենայն դեպս տեղյակ չեմ, եթե լիներ, ես տեղյակ կլինեի հաստատ։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, դուք գնալու եք Սամվել Կարապետյանի ծնունդին։ Հա, հա, կարող եմ բարձրանամ, հա։ Իսկ ինչ եք նվեր տանելու, եթե գաղտնիք չի։ Նվեր չի սիրում ինքը։ Չի սիրում, ասա հետ են ասում։ Բայց նվեր ստանաք բոլորը ասում են։ Ինքը չի սիրում։